Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ։ Այսօր խոսելու ենք, սերտելու ենք թվոց գիրքը, սիրելի քույրեր եւ եղբայրներ, Մովսեսի 4-րդ գիրքն է։ Մովսեսը ունի 5 հատ գիրք, հնգամատյան, եւ թվոց գիրքը այսօր կսերտենք։ Եկեք ամեն բանից առաջ աղոթք անենք, խնդրենք Տիրոջ ներկայությունը, ինչպես միշտ Տիրոջ ներկայությունը խնդրենք սիրելիներ, հետո նոր խոսենք թվոց գրքի վրայով։ Իմ հայր, փառք քեզ, երկնքում բնակող իմ Տեր, մեկ շնորհակալ եմ քեզանից։ Շնորհակալ եմ ես այս հնարավորության համար, ամենակարող իմ Տեր, շնորհակալ եմ խոսքիդ համար, օրհնյալ իմ Աստված, որտեղ խոսքը տա թագավոր, խոսքը տա ամեն բանի արարիչը, սկիզբը եւ վերջը իմ Տեր, որը եւ դու ես քո խոսքն է իմ հայր։ Փառք քեզ, մենք խոնարհում ենք քո առաջ իմ Տեր, եւ խնդրում ենք քո ներկայությունը լինի այս վայրում, ամենակարող իմ Տեր։ Ամեն լսողի մեջ լինի քո ներկայությունը, որտեղ առանց քո ներկայության իմ հայր մենք կնմանվենք աշխարհիկ մարդու, մենք ոչինչ ենք առանց քո ներկայությամբ իմ հայր։ Ուստի մենք խնդրում ենք քո ներկայությունը, որտեղ քո ներկայության մեջ կա ուժ, զորություն, հզորություն, իմաստություն եւ գիտություն եւ ամեն ինչ կա քո ներկայության մեջ իմ հայր։ Քո ներկայությունը թող լինի ամեն քեզ հավատացողի սրտի մեջ, ամեն քեզ հավատացողի կյանքի մեջ իմ հայր, փառք քեզի։ Փառք քեզ, ես ամենը խնդրեցի, որ դու փառավորվես, որին արժանես։ Ամեն, ամեն։ Թվոց գրքում, սիրելի քույրեր եւ եղբայրներ, մենք ծննդոցը սերտեցինք եւ տեսանք, որ ծննդոցում ծնվում են, սկիզբը առնում ամեն ինչ, Աստծո արարչագործությունները։ Հաջորդը ելից գրքի մեջ դուրս գալ, այսինքն Իսրայելի ժողովուրդը դուրս եկան Եգիպտոսի երկրից։ Այսինքն մենք մեր որոշում ենք կայացնում մեր մեղքի մարմնից դուրս գալ մեր մեղավոր մարմնիցը։ Եվ հաջորդ գիրքը Ղևտացիներն ասիրելիներ, որը նշանակում է միավորություն, միաբանություն, միաբանության մեջ կան օրենքներ, որ պետք է անպայման ու պարտադիր պետք է պահվեն այդ օրենքները։ Այլապես միաբանությունը կխախտվի, կքանդվի եւ միաբանություն չի լինի։ Օրինակ, եթե ես մեկի հետ միաբանվում եմ, մի գործ որ ձեռնարկենք, եթե այդ ճանապարհին այդ գործը ձեռնարկելու ընթացքում մեր միաբանությունը խախտվի, միաբան, այսինքն մի բանի վրա, մի խոսքի վրա, սա է նշանակում։ Եվ այդ մի խոսքը խախտվի մեր մեջ, ես իմն ասեմ ինքը իրանը, մենք իրար հետ կգշտվենք, կբաժանվենք եւ մեր գործը ավարտին չենք հասցնի։ Եվ հաջորդ գիրքը Թվոսն է, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Թվոսն էլ հաշվարկ, թվարկել, միտքը, իմաստը, հենց վերնագիրը հուշում է իր իմաստը, թվարկելու հաշվարկել։ Առաքյալը նորուխտի մեջ ասում է, որ մենք ամենքս էլ պետք է մեր արածների համար հաշիվ տանք։ Ինչ որ արել ենք, պետք է հաշիվ տանք, ինչի համար ենք արել, խի ենք արել, ոնց ենք արել, ճիշտ ենք արել, թե սխալ ենք արել, եւ այլը։ Եվ Հիսուս Քրիստոսն էլ ասեց, որ իր առակի մեջ են, որ թագավորն է, որ 10,000 հոգով, եթե գնում է պատերազմի, իր դիմաց 20,000 զորքը գալի։ Չի հաշվարկանի, չի թվարկի, տենակարը կռվի իր հետ, թե չէ։ Եթե պետք է պարտվի, հիմարություն, անմտություն կլինի, որ գնա պատերազմի։ Նույնպես մենք այս աշխարհի մեջ, այս արեգակի տակին, մեր մարմնի մեջ, պատերազմի մեջ ենք սիրելիներ։ Մեր պատերազմը չարի դեմ է, իշխանների, իշխանավորների, այս աշխարհի չար իշխանների դեմ է։ Եվ մենք պետք է հաշվենք, թվարկենք, ոնց անենք, որ հաղթենք, ոնց պետք է հաղթենք, ոնց չէ։ Եվ ամբողջ Թվոց գլուխը այս մասին է խոսում սիրելիներ, որ երբ որ Եհովա Աստվածը իրանց հետ ալնում, իրանք Իսրայելի ժողովուրդը, երբ որ Եհովա ասում մասնակից են անում միշտ իրաց գործերի, Եհովա ասու խոսքը օրենքները միշտ լսում ու կատարում են, իրանց մոտ ամեն ինչ հաջողվում է, իրանք հաղթում են թշնամիներին, այսինքն մենք եթե մեր մեջ Աստծո օրենքի առաջ խոնարհվում ենք, արդարության եւ ճշմարտության եւ սիրո մեջ հավատարիմ ենք մնում, մեր մոտ ամեն ինչ հաջողակալում ու հաջող ենք ավարտին հասցնում։ Իսկ եթե տրտնջում ենք մենք Աստծո առաջին, մենք Աստծո խոսքը արհամարելով մեր հասկացածի հիման վրա ենք մեր գործը,
գործում, մեր որոշումը կայացնում, այն ժամանակ Աստծո բարկությունն է գալի մեր վրա, մենք ոչինչ չենք կարողանում ոչինչի հասնել եւ մեր մեջ տրտունջ է գալի անհաջողություններ եւ այլը։ Սա իրականությունն է, սա փաստ է, սիրելի քուրեր եւ եղբայրներ։ Ոչ թե սա պատմությունն է այն դարերի մեջ, որ եղել անցել այսօր ուղղակի մենք հիշում ենք այդ պատմությունը, ոչ։ Սա իրականությունն է, ինչ որ եղել է այն դարերում, ամեն ժամանակների մեջ եղել է, մեր ժամանակների մեջ էլ է լինում, մեզանից հետո էլ է լինելու։ Որտեղ Աստված կենդանի է։ Աստված չի անցնում։ Երեք այսօր եւ հավիտյան նույնն է Աստված։ Մենք պետք է միշտ էսի հիշենք մեր մեջ, որտեղ սա կարևոր հիմք է, սիրելի քուրեր եղբայրներ։ Մենք մեր մեղքը չթողանք Ադամի վրա, Ադամը, Եվան, կերը, խնձորը կամ ասենք այդ ծառի պտուղը, այսօր մենք ենք մեղավոր ծնվում իր պատճառով, ոչ։ Մենք ինքներս Ադամ ենք, Աստված մեզ ստեղծագործում է, Աստված մեզ կառուցում է հողից։ Երբ որ ես ծնվում եմ, Աստված ինձի ստեղծում է։ Եվ հենց այն ժամանակ օրենք է դնում իմ գիտակցությունը գալով, հասկանալով, ես չարը բարիից զանազանելու փորձեր եմ անում։ Աստված ասում է մարմնով մի զանազանա չարը բարիից, մարմնի տեսածով մի դատա քո դատաստանը։ Բայց չկա մի մարդ, որ մարմնի տեսածով չդատի ու չդատաստանի, դա բարի է, դա արդար է, հենց առը որ Աստված չարի բարի գիտության դրեց, նա գիտեր, որ պետք է մարդը ուտի, ու դա բարի է։ Ես մինչև չուտեմ, ինձի մեղավոր չզգամ, Քրիստոսին չեմ գնա։ Լավ, էսի կարծես ուրիշ թեմա է։ Թվոց գրքի մեջ իրելի քուրից եւ եղբայրս, տեսեք, թվարկում ենք մենք մեր ապաշխարությունը։ Արդյոք ես, որ մեկը ինձի մի երեսի սապտակի, ես կարամ մյուս երեսել, իրան դարձնեմ ապտակողի։ Եթե մեկը ինձի հայոյի, անիծի, կարամ ես օգնեմ անեծքի փոխարեն։ Եթե չեմ կարա, ինչ է ինձ պետք։ Աստված այս բոլորը թվոց գրքի մեջ ասում է։ Բոլորը թվարկում է ասում է, այսպես արա ու այսպես արա։ Հիմա մենք կարդանք, ես ահագին համարներ եմ հանել օրից Աստվածաշնչից, կարդանք մի քանի համարներ, տեսնենք Աստված ինչ է թվարկում եւ մեզ ինչ է պետք, որ այդ անապատի ճանապարհի մեջ, որ Եգիպտոսից դուրս ենք եկել, մենք ապաշխարության ենք գնում եւ այս ապաշխարության ճանապարհի մեջ մինչեւ խոստացյալ երկիրը հասնելը մեզ անապատով է տանում Աստված առաջնորդում եւ անապատի մեջ հանդիպում են մեզ լիքը փորձություններ, դարձյալ օրենքներ եւ օրենքներ, պատվիրաններ, Աստծո սիրո օրենքներն ու սիրո պատվիրաններն են առաջնորդում Իսրայելի ժողովրդին, այսինքն մեզ միջև խոսացյալ երկիրը։ Եվ իհարկե այդ ճանապարհին անապատի մեջ տրտունջները առաջանում մեր մեջ, Տեր Աստված ինչի սենց եղավ, բա որ դու մեր Աստվածն ես, խի ենք մենք սենց ապրում, խի եւ այլը, պատիժա գալի դրա համար Աստվածալից մեզ եւ պատժից հետո մենք զգալով մեր սխալը զղջում ենք, Աստված նորից ներում է մեզ, նորից առաջ ենք գնում եւ այլը։ Սիրելի քույրեր եղբայրներ, տեսեք, ես հիմա կարդում եմ թվոց 35-րդ գլխում գրված է. սխալմամբ մարդ սպանողը, որ չմեռնի, ապաստանի քաղաքներ շինեք նրանց համար։ Մարդը, որ սխալմամբ մի մարդու սպանի, կրիշի վրա աշխատելուց կացինը ընկնի ձեռից ու տակով մեկը անցնելուց ըլնի, այս տապորը ընկնի իր գլխին ու մահանա այս մարդը։ Աստված ասում է, եթե իրանք իրար չեն ճանաչում, եթե իրանք թշնամություն չեն ունեցել իրար հետ երեկվանից եւ մեկ էլ օրվանից, այդ մարդու հետ, ուրեմն այս մարդը մահապարտ չի, միամիտ անգել, դիտավորյալ չի արել։ Դրա համար ապաստանի քաղաքներ պատրաստեք, թող ինքը գնան դեղ, մանրամասը ես չեմ ուզում ասեմ, ուղղակի այս հիմքը մեր հաշվարկը պետք է անենք, որ ճանապարհին, մեր ապաշխարության ճանապարհին, անապատի մեջ շատ հնարավոր է, որ ես պատահաբար մարդ սպանեմ, այսինքն ֆիզիկական չէ։ Ես մի հոգու ասեմ, գիտես ինչ, ես եկեղեցին սխալ եկեղեցի է, որ դու եթում ես, դու պետք անտեղ չգնաս, որովհետև եւ այլը շեղեմ սրան ես Աստվածանից։ Ես ուզենամ, որ իրան բերեմ մեր եկեղեցին, բայց ինքը չգա մեր եկեղեցին, եկեղեցուց դուրս գա, ես սպանեցի ես մարդուն։ Հոգևոր իմաստով գայթակղեցրեցի, սպանեցի ես իրան։ Հետո ես գլխի եմ ընկնում, որ սխալ եմ արել, մարդասպան եմ ես վերջապես հոգևոր իմաստով ու մարդասպանների համար
մեծ դատաստան է սպասում Աստծո խոսքի հիման վրա։ Դրա համար ինձի զղջում Աստված հնարավորություն է տալիս, ինձ շանս է տալիս, քաղաքները պատրաստում այդ նման մարդկանց համար, որ ես գնամ այդ քաղաքը, ապրեմ, ապաշխարեմ, զղջամ, մինչև այն քահանան, մահանան, նոր քահանա լինի, որը Հիսուս Քրիստոսն է, նոր քահանան, եւ Հիսուս Քրիստոսով սրբվի իմ արած մեղքը ու ես նոր այդ քաղաքից դուրս գամ։ Իսկ մինչև այդ փախտում եմ այս հարազատներից։ Մի խոսքով սա մի քիչ խորը թեմա է, բայց ես կոնկրետ եմ ասում, որտեղ համարները շատ եմ անել, որպեսզի հասցնեմ բոլորի մասին խոսեմ, սիրելի քույրեր եւ եղբայրս։ Տեսեք, ամենքի ճանապարհին էլ կյանքից ստացվում է, որ մենք մարդ ենք սպանում, հոգեվոր մարդկանց են գայթակղեցնում։ Դրա համար հաշվարկ անեմ Աստված, որ դու հանգար, դու չես սպանել, դու չես գայթակղեցել, բայց գալու է հետի քո առաջ, անպայման անցնելու ես այդ ճանապարհը։ Եթե գա ապաստանի քաղաքներ գնում եւ Քրիստոսին է սպասում, մինչեւ Քրիստոսը, մինչեւ նոր քահանան գա, մինչեւ հին քահանան, օրենքի քահանան մահանա այդ քաղաքի։ 36-րդ գլխում գրված է. Իսրայելի աղջիկները ուրիշ տղամարդու հետ չամուսնանան, տղերքն էլ օտար աղջիկներ չբերեն իրեն։ Սա էլ է թվարկում։ Տեսեք, ինչ է իմաստը սրա։ Իսրայելի աղջիկները, աղջիկ մենք հասկանում ենք, որ եթե կին չի, կինը ցանկությունն է մարդու, իսկ աղջիկը միտ ծնող գաղափարն է, որ մարդու մեջ միտք առաջանում։ Այս միտ ծնող գաղափարը, եթե իսրայելացի է, հոգևոր միտք է ծնեմ, օտար ազգի չառնի, օտարի հետ չամուսնանա, իսկ ով է օտարը։ Օտարը աշխարհիկ մարդն է։ Աստված եւ սատանա, սրանք օտար են իրար։ Մութը եւ լույսը, խավարը օտար են իրար չեն ճանաչում։ Իսրայելի աղջիկը եւ աշխարհի աղջիկը տղեն, իրար օտար են սրանք։ Որտեւ աշխարհի տղեն խմեմ, ծխեմ, հայհոյեմ, գողանեմ եւ այլ ալյանագություններ ամեն բան անում է, նրա համար ազատություն է, ինչ ուզենական իր համար արգելք չի դա, իսկ Իսրայելի աղջիկը համար դա արգելք է։ Ինքը սրա հակառակը պետք է անի սրբությամբ, իրար հետ չեն մեկտեղվի։ Դրա համար ասում եմ մի ամուսնացեք իրար հետ։ Թող չամուսնան իրար հետ, որպիսի դու չարի հետ պատերազմելուց դու կարողանաս հաղթել չարին։ Իսկ եթե ամուսնանաս օտար տղամարդու հետ, օտար գաղափարով տղամարդու հետ կամ օտար կնոջը բերես, օտար ցանկությանը բերես քեզ, կին անես, դու այդ պատերազմի ժամանակ, այս աշխարհի պատերազմի ժամանակ չես կարող հաղթես։ Վերնագիրը չմոռանանք, թվոց գիրտ ենք մենք սերտում։ Ես թվարկում եմ, հաշվարկում եմ, որ ես չեմ կարա, եթե ես ցանկություն մի ծնող գաղափարս գա, որ ես գողանամ, լավ կապրեմ, ամեն ինչ կունենամ, ես չեմ կարա Աստծուն հաճելի լինեմ, որտեղ Աստծո պատվիրանն է մի գողացի, որտեղ ես թվա հաշվարկ պետք է անեմ, սատանային չեմ կարա հաղթեմ այս իրավիճակի մեջ։ Եթե Աստծո այս պատվիրանը չկարողանամ պահել։ Տեսեք, ասում եմ միայն Սալպադի աղջիկները թող ամուսնանան ում հետ որ ուզեն։ Սալպադի աղջիկները, Սալպատ անուն է, որը թարգմանվում է բնագրով շուկ, անդրանիկ, շուկ։ Մեր անդրանիկը մեր օրենքն է, սկիզբը օրենքն է, եւ դա շուկ է, օրենքը շուկ է։ Գալիք բարիկների շուկն է, նորուխն է ասում։ Օրենքով մենք շուկը սա սիրելին է, տեսեք ինչ է նշանակում շուկ։ Հին ուխտի մեջ երբեմն Եհովա Աստվածն ասում է, ես խավարի մեջ եմ բնակվում։ Իսրայելի ժողովուրդը պաշտում էին Եհովային, բայց խավարի մեջ էին տեսնում, նրան պաշտ չէին տեսնում, շուքի մեջ էին տեսնում։ Եվ առաքյալն էլ ասում, որ հին ուխտի վրա շուք է գցած, Մովսեսի գրքի վրա շուք է գցած, Քրիստոսով այդ շուկը վերցվում։ Շուք, այսինքն ծածկում է, այսինքն դու տեսնում ես ինչ-որ շուք է, բայց իրան ամբողջապես չես տեսնում, չես կարողանում հարաբերվես իր հետ, չես կարողանում շփվես, ոչ էլ կարողանում ես ճանաչես իրան ամբողջապես, ոնց որ ինքը կա։ Դրա համար ասում են շուքի աղջիկները, մի ծնող գաղափարները, մենք նորահավատ ժամանակ, սիրելի քույրս եւ եղբայրս, պետք է այնքան ուշադիր լինենք հիմի, որ կարենակ բան անեք, ես այնքան խիտ ու իրար վրա լսված եմ ասում, որ նորից եմ կրկնում, սա նորահավատի համար չի, բայց նորահավատներ կարա լսի, որ իր իմաստության վրա նորից ավելացնի իմաստություն։ Մի քիչ կոշտ բարդ կերակուր եմ ասում, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Շուք հասկացողությունը, երբ որ ես կարդում եմ, կինը գլխին շուկ գցի, ծածկոց գցի, կինը մազերը չկտրի, կինը տղամարդու հագուց չհագնի, եւ այլ, այս օրենքները երբ որ ես կարդում եմ ու չեմ հասկանում, օրենքը կա, կարդում եմ, բայց շուք է այդ օրենքը իմ համար, խավար է այդ օրենքը մութ է իմ համար, հասկացողությունը չեմ կարող հասկանամ, ինչի համար, ինչ կապ ունի գլխաշորը Տեր Աստված, այս սրդի ապաշխարության հետ։ Իմ համար անհասկանալի է։ Դրա համար ասում է, էդի թող չքարոզի,
Այսինքն թող չամուսնանա, թող չշփվի։ Ամուսնանալն էլ մեկ մարմին չդառնա Իսրայելի որդիների հետ։ Սալպադի աղջիկները թող ամուսնանան ում հետ որ ուզում են։ Այսինքն ինչ է նշանակում, երբ որ շուքա, խավարա, գլխի շոր գցելը կամ մյուս նոր որ ասեցի, ամեն մի օրենքը Աստվածաշնչի մեջ, հին ուխտը բոլորը խավարա, ծածկված է բոլորը։ Եթե Քրիստոսով չի բացվել, ուրեմն ծածկված է շուքա գցված նրա վրա։ Հին ուխտը կարաս դու քարոզես ում ուզում ես։ Անհավատ մարդկանց գողությունը վադը անելը, գիտեք ինչ, գողությունը որտեղ գրված է Աստվածաշնչի մեջ կամ ասենք անառակությունը վադը, հարբեցողությունը վադը, դու կարաս այս շուքի հասկացողությունը ում հետ ուզենաս ամուսնանաս։ Բայց հոգևոր Իսրայելի հետ չես կարա, որովհետև Իսրայելը լույս է։ Դրա հայտնությունը պետք է Իսրայելը հայտնության հետ պետք է ամուսնանա, որը ով է հայտնությունը։ Հիսուս Քրիստոսը։ Հիսուս Քրիստոսն է հայտնությունը այդ խոսքերի, որը պետք է լինի մենք իր հետ պետք է ամուսնանանք։ Իսկ Սալպադի աղջիկները ում հետ ուզենան թող ամուսնանան, այսինքն աշխարհի մարդկանց թող քարոզեն։ Այսօր մենք մեր մեջ ես երբ որ աշխարհի մարդիկ են ելնում անհավատ ընդհանրապես, խոսում են, ես իրանց հետ չեմ խոսում սես բարդ թեմաների շուրջը։ Գիտես ինչ, վա Աստված որ ասես, կինը գլխին թող շոր գցի, այս մարդը կզարմանա, ինչ շոր, ինչ Քի պետք է գցի, չի հասկանա ինքը։ Դրա համար ես իր հետ խոսում եմ իր լեզվով, ես իր հետ մեկանում եմ, ձուլվում եմ իր լեզվով։ Որ մի գողացի, մի շնացի, եսի լավ չի, Աստված սենց արես, պատմությունն եմ պատմում, շուքն եմ պատմում իրանց, հասկանում եք։ Իսկ մեզ քրիստոնյաների շուք պետք չի, շուքը ծածկում է մեզ, հեռացնում է մեզ Աստվածանից։ Շուքը պետք է վերցվի Քրիստոսով։ Մենք պետք է անհատական հարաբերվենք Քրիստոսի հետ, որ պտուղ ունենանք, որ բարի գործեր ունենանք։ Տեսեք, Սալպադի աղջիկներն ամուսնանում են, ամուսնացան, այդ ժամանակ որ Աստվածանից պատվերներ առան, ամուսնացան, Մալլայի հետ, Մալլա նշանակում է մեղմ, այն մարդը, որ մեղմ է, լսում է Աստծո խոսքը, աշխարհիկ մարդը, լսում է Աստծո խոսքը, մեղմ բան ունի, իր հետ է ամուսնանում, այսինքն իրան ես պատմում Աստծո խոսքը, իրան ես քարոզում, մեկը որ չար լինի ծիծաղախոսի դու չես կարա իրան պատմել, իր հետ խոսած Աստծո խոսքը փոխանակեք։ Դրա համար տեսեք մեղմի հետ բերկրանք, հաճո, կա աշխարհիկ մարդ հենց Աստծո խոսքից խոսում, ցես լսում է ուրախ, օ ինչ ես ասել, իսկականից, հա մերն եմ ասում, բան, թե չի հասկանում, բայց լսում է, հասկանում եք, այդ շուքը այդ մարդկանց պետք է դու փոխանցես, որ Աստված քեզ սիրում է, Աստված քո համար խաչվել է, Աստված քեզ կյանք է տալու, շուք է, դրանք բոլորը խորհուրդներու խոսքեր են մեծ Աստվածային փրկության, բայց իր համար բերկրություն է, նոր հավատի համար։ Դրա համար այդ տիպի մարդկանց եւ մեղքա խորհրդատվություն եւ մեղքա այդ ամուսնացան խորհրդատվության հետ լավ հաջորդը բաղակ բաղամը բաղակը եկավ բաղամի մոտ բաղամը մարգարե էր Իսրայելի որը թարգմանվում է հովիվ ավերող հովիվ Եվ բաղակը թագավորներ Մովաբի բաղակը ավերող էր բնագրով թարգմանվում է ավերող դատարկ ինքը Մովաբել ծովի իմաստություն այսինքն աշխարհիկ գիտություն գիրը գրված է պատմում է ու վերջ դա թշնամի է ասում Իսրայելի թշնամի է Եվ ինքը վեճաբանության մեջ է նման մարդը երբ որ ինքը կարդում է գիրը Նա վիճում է, չես ցեղ սենցա գրված, գնա դու տես սխալ ես հասկանում, տես չի, որտեղ է գրված, տես որ սենցա գրված, նա թեև չի հասկանում գիրը, բայց վիճաբանում է, իր թագավոր իր ներսի վեճն է, նման մարդիկ վեճաբանության մեջ են, վիճում են, մի հատ էլ սխալ են հանում, թե դու վիճում ես, չես հնազանդվում գնա, բայց իրանք են դա անում, քանի որ իրանք առանց հասկանալու են անում, եւ ինքը դիմում է բաղամին Բաղամ, բեովրան բաղամին, բեովը նշանում է հովիվ, իսկ բաղամ ժողովրդի տերը, կան հովիվներ, որ ժողովրդին տիրում են, ժողովրդի վրա իշխում են, ժողովրդին օգտագործում են, ոնց ասեմ, ես տեսել եմ շատ մարդիկ, որ եկավ, հովիվնիկով, սուսեք, կամ մեկը մի բան ասում, չէ մանի, հա, հովիվն ասե, լավ, որ հովիվն ասե, այս ես տիրում այս հովիվը ժողովրդի վրա, իր իշխանությունով, իր ամեն ինչով,
Այս հովիվին մոտենում է ավերողը, վիճաբանությունը, ու ասում է Իսրայելի ժողովրդին, որոնք այդ մեն խոստացյալ երկիրը, որոնք փորձության ճանապարհի մեջ են, անապատի մեջ են, գալիս են գրավելով, տիրելով գալիս են, անիծա դու իրանց։ Դու հովիվը ժողովրդի տերն ես, արգելա իրանց, թող չանեն ու մեզ էլ կենթանի թողան, թե չէ գալու են մեզ էլ սպանեն։ Թող թողան, թող վիճվենք, ինչ կլինի, ես գրով եմ պաշտեմ ասում, թող գրով էլ պաշտեմ։ Անիծա իրանց, այսինքն հովին ասում են անիծել հասկացողությունը սիրելի քուրեր եւ եղբայրներ, այստեղ մի ուրիշ միտք ունի, որ ասում է անիծա, այսինքն իրանց արգելա, ասա որ չի հասկանում մի բանը, թող վիճվի։ Տենց ա ուզում, թող տենց անի, մենք ազատ ենք, եւ այլը։ Եվ այս հովիվն ասում է ես կանեմ էդի բաղամը, բայց եթե Աստված ասի ինձի, բայց Աստված խշտակի միջոցով իհարկե չի ասում, բայց այս հովիվը շահի հետևից ընկնող է, ժողովրդի վրա տիրող հովիվը, ով ուզմալն է, եթե ժողովրդի վրա տիրեց այդ հովիվը, ինքը շահը մոլ է, շահասեր է, եւ շահի համար գնում է այդ ավերողի հետևից, որ շահ ոսկի տա, որտեղ ինքը խոստանում ասում, այս քեզ ոսկի կտամ, դու այս խոսքը սենց ասա իրանց, սենց հասկացա իրանց, ժողովրդին քո քարոզա այս բանը, ես քեզ ահագին շահ կտամ, սենց ասած։ Եվ ինքը շահի պատճառով էթում է այդ մարդկանց հետևից։ Եթե գիրքը կարդաք մանրամասն դեռ եւ Աստված հանդիմանում է իրան, բայց նորից ասում է գնա, մի գնա եւ այլ, որ կարդաք մանրամասը հոգեվոր իմաստով շատ բան կհասկանալ։ Որտեւ այս բոլորը թվարկության մեջ է մտնում, որովհետեւ մեր կյանքի մեջ անպայման հանդիպելու է։ Եթե ես հովիվ չլնեմ ժողովրդի վրա տիրող, ես կլնեմ մի մարդ, որ հովիվն է տիրում իմ վրա։ Միևնույնն է, այս իրավիճակին ես հանդիպելու եմ իմ ապաշխարության ընթացքում, դու էլ ես հանդիպելու ու բոլոր հավատացյալները անպայման հանդիպելու են։ Դրա համար հաշվարկի թվարկության մեջ է, որ շահի հետևից չգնանք, որ սխալ բան չսովորացնենք ժողովրդին, չանիծենք իրանց, սենց ասած, ճանապարհից չշեղենք իրանց եւ այլ։ Այս բոլորը հաշվարկներ են, թվարկներ են, որ մենք պետք է ունենանք մեր մեջ, նորից եմ կրկնում, որ մեր անապատի ճանապարհի մեջ մենք հասնենք մեր նպատակին, սենց ասած, այսինքն չարին հաղթող լինենք միշտ։ Եհովա Աստվածն ասում է. Մադիամացիները իմ թշնամիներն են, Իսրայելի ամեն ցեղերից 1000 հոգի ընտրիր եւ գնա պատերազմի։ Մադիամը մենք գիտենք վեճ է, թարգմանման բնագրով շատ են խոսացել Մադիամի մասին, ասու թշնամին է վեճը։ Վիճաբանությունը, եթե ես մեկի հետ վիճում եմ, դա թշնամություն եմ անում ասու հետ։ Աստվածի մեջ չի գործի։ Դրա համար ասում եմ Մադիամի հետ 12 ցեղերից ամեն ցեղից 1000 հոգի մարդ վերցրա եւ գնա ու Մադիամին հաղթի։ Ռուբեն, Հովսեփ, Բենյամին, Գադ, Ասեր, Նեփթաղիմ, Եփրեմ եւ այլ 12 ցեղերը Հուդա, այս 12 ցեղերը ամեն ցեղերից 1000 հոգի պետքա վերցնենք, որ մենք հաղթենք վեճին, վեճաբանությանը։ Տեսեք, գոհությունից 1000 հոգի, Հուդայից 1000 հոգի։ Հենց վիճաբանությունը գալի, ես պետքա գոհանում եմ Աստվածանից։ Հենց վիճաբանությունը գալի, ես Դանը ասենք թե, Դանից 1000 հոգի, ես դատում եմ այդ վիճաբանությանը, ոչ թե ասում եմ դուք սես, այլ իմ մեջ դատապարտում եմ ու լուռ եմ մնում։ Հասկանում եք 12 ցեղերի ամեն մեկի անվանումներով վիճաբանությունը հարձակվում է մեր վրա, հավատացյալ մարդկանց վրա։ Եվ մենք 12 կողմից պետքա պաշտպանվենք։ Պետքա թվարկենք, արդյոք ես ունեմ գոհություն իմ մեջ, գոհանում եմ, երբ որ մեկը ինձ անարգում է։ Ես ունեմ համբերություն, ես ունեմ հեզություն։ Ես ունեմ խոնարհություն արդյոք։ Եթե ունեմ, ուրեմն ես հաղթող եմ, ունեմ այդքան, ասու պատվիրանները ես վերցնող պահող եմ ու անպայման չարին հաղթելու եմ։ Այս հաշվարկները, սիրելի քուրեր եւ եղբայրներ, շատ կարեւոր են, տեսեք, 12 մադիամացի ցեղերը, թագավորները, Մադիամի թագավորները, այդ վիճաբանության թագավորները, որոնք Մադիամի վիճաբանությանը հրամայում են, որպեսզի կռվեն։ Տեսեք ովքեր են։ Եվին, որը նշանակում է փափակ։ Փափակ, վեճը որտեղից է առաջանում։ Երբ որ մարդը փափագում է դառնա հովիվ, փափագում է ինչ որ այս մարդը, որ չունի իրան, դադի բամփասի սրան, որ վատաբանի այս մարդուն, փափակ կա այդ մարդու մեջ։ Փափագն է մղում մարդկանց
իհարկե վատ բանին փափակը, մղմա մարդկանց վեճի։ Սա մաջամասիների թակավորներն են, տես, փափակը, բարեկամությունը, եթե մեկը քո բարեկամն է, եթե մեկը քո ընկերն է, մոտիկն է ինչ-որտեղ աշխարհի մեջ, դու դրա պատճառով վիճաբանության մեջ ես մտնում մյուսների հետ։ Թողնելով Աստծո արդարությունը, թողնելով Աստծո ճիշտը, դու վիճում ես, պաշտպանում ես իրան։ Վիճաբանության մեջ ես մտնում։ Պատ ժայռ, այսինքն տգիտության պատը մարդու մեջ ժայռա, որտեղ է գրված, ստեղ սենց է գրված վերջ, ինձի չի հետաքրքրում ոչ մի բան, գրված է, որ պետքա սպանես քո թշնամուն, վերջ, մաջամասիները իմ թշնամիներն են, Աստծո թշնամիներն էին, Աստված սպանեց, ես էլ պետքա սպանեմ իմ թշնամիներին, պատու ժայռ են, ինչքան որ իրան դու բացատրես, ինչքան որ ուզենաս ասես, որ Աստված սեր է, այսի հոգևոր է, պատու ժայռ է ինքը չի դուրս գալի այդ իր հասկացողությունից։ Սա մադյամի թագավորներից մեկն է։ Ուրին լուսավորված, կան մարդիկ, որ լուսավորված են, այսինքն ճանաչված են, ճարտար լեզու ունեն, քարոզելու լավ ճարտարություն ունեն, ռետորական, սենց ասած մեր եղբայրներից մեկն է միշտ ասում, սենց ոճ ունեն խոսակցական, որ մարդկանց առաջին ճանաչում են։ Ու նրան էլ հանկարծ մի հատ սխալ բան ասես կամ սխալ բան անես, ինքը այդ իր ճարտարությունը, այդ իր լուսավորվածությունը, իր մեծությունը, որ մարդկանց կողմից լուսավորված է, իրան թույլ չի տալի, որ լուր մնա ու խոնարհ մնա, ինքը վիճում է անպայման։ Անպայման վիճում է ու իր ասածը պետք է լինի լուսավորվածի։ Թեկուզ ճիշտ լինի ինքը, թեկուզ սխալ լինի։ Վիճաբանության թագավորներից մեկն էլ ինքն է, տեսեք։ Ռոբ, թագավորներից մեկը, որը թարգմանվում է ընդարձակում։ Այսինքն ընդարձակելու համար, քո հոտը մեծացնելու համար վիճաբանում ես, վեճում ես։ Այս մարդկանց ես դատում, բամփասում են մարդկանց հետ վիճում ես, դուք սխալ եք, ստեղ գրածակինը գլխին շոր գցի, դուք չեք գցում, դուք եք դու իրա մարդիկ որպիսի չգնան, իրա եկեղեցին որպիսի ընդարձակի շատացնի, հակառակը ընդեղից մարդ բերի, իրա եկեղեցուց բերի, իրա եկեղեցին մեծացնի, դրա համար սկսում է վիճաբանելը։ Վիճաբանության Մովաբի բանի մադյամացիների թագավորները։ Եվ այսքանը իրաց թագավորներն են, սա նորից թվոց, մենք պետք է թվարկենք սիրելի քուրիս եւ եղբայրս, որ մենք ունենանք սրանք։ Ես մինչև չեմ հասկանում, որ վիճաբանում եմ, իմ խշմտանքն ասում է, որ պետք չի, բայց իմ միջի են ձախ կիսագունդս չարը, սենց ասած, առաջի Ադամն ասում է, շատ կլնի քո եկեղեցին, վատաբանա իրանց։ Ես զգում եմ, որ վատաբանելը սխալ է, Աստված ընդարձակողը, բայց չէ, ես վատաբանում եմ ու վիճում եմ, որ շատ լինի։ Հասկանում ես, եթե ես չգիտակցեմ, վիճում եմ, որ շատ լինի։ Իսկ եթե ես հասկանում եմ, այսքանը գիտեմ ու գիտակցում եմ, որ Աստծո բարկությունը կգա իմ վրա, որ սենց եմ անում։ Ինչի համար եմ վատաբանում սրանց, որ իմ եկեղեցին շատ լինի, ավելի լավ է 12 հատ աշակերտ ես ունենամ, աշխարհը քանդեն, փոխեն աշխարհը սիրով, լցնեն, քանց թե միլիոնավոր փարիսեցիներ ու դպիներ ունենամ, որ ոչ մի բան են, Աստված իրանց հետ չի գործում։ Այս հոգեբանությունով եթանք առաջ, որ Աստված մեր մեջ ելնի ներկա, Աստված գործի մեր մեջ, ոչ թե մենք մեր վիճաբանության շնորհիվ։ Մի խոսքով, եւ Իսրայելի ժողովուրդը բոլորս թագավորներին սպանում են, եւ Բեովրան Բաղամին սրով են սպանում, այսինքն այն հովիվին, որը ժողովրդի վրա տիրում է, սրով Աստծո խոսքով իրան սպանում են, լրացնել են տալի, որ դու ճիշտ ես, որ դու սխալ ես։ Եվ հայտնության մեջ էլ կարծեմ գրված է Բեովրան Բաղամի մասին, որ իր վարդապետությունն ունենք, այսինքն շահախ ընտրության համար մեր ժողովրդի վրա տիրում ենք շահի համար, իշխում ենք ժողովրդին, որը Աստծո առաջին էլի հաճելի չի։ Այս թվարկումն էլ պետք է մենք իմանանք, եթե ես հովիվ եմ, սիրելի քուրիս եւ եղբայրս, ու եթե ժողովրդին ես շատ հովիվներից եմ լսել, որ բաց թողանք իրան կթողեն սաղ կեթան, որ հանգարց իրան թողանք ձեն չանենք, ասենք խոսքով ասենք, բայց ինքը նորից գա եկեղեցի, եթե դուրս չանենք իրան, կավիրի կքանդի մեր եկեղեցին, այսինքն իրանց դնում են Աստծո տեղ, ոնց որ իրանք են պաշտպանում մեր եկեղեցին, ոնց որ իրանք են Աստված։ Եվ մի հոգի էլ ասես, բա Աստված մեզ է նշանակել, որ մենք պաշտպանենք, նորից Աստծուն անտեսես, նորից Աստծուն հանես դուրս։ Աստված քեզ ասել է պաշտպանի, պահի, բայց արդարության խոսքով, իսկ եթե չի լսում արդարության խոսքին, դու լուր մնա, դատավորը մեկն է, պաշտպանողը մեկն է, որը Աստված է։ Եթե այս հասկացողությունը ով ուզմանալի ունենա, եկեղեցուն կարգ ու կանոնն էլ, սերն էլ, ընդարձակումն էլ, ամեն ինչն էլ կլինի Աստվածանից։ Սիրելի քուրեր եւ եղբայրներ, պետք է այս իմաստությունը պետք է որ մենք ունենանք։
Իսրայելի զինվորության համար մարդկանց թիվը ախր շատ եմ գրել, շատ այնքան բան կա, ես չեմ կարդա այսքան լավ։ Եթե զինվորության համար մենք կռվում ենք չարի դեմ, չար կարող է լինի չար միտքը ինձի միտք կա, մի հատ չար միտք կա։ Ես պետքա վանեմ այդ չար մտքին, եթե տեղ անդադ կգա կզարկանա այդ միտքի մեջ։ Մինչև կարող է պատահի օրից մի օր էլ գործի դրվի այդ միտքի մեջ։ Դրա համար պետք է ես ունենամ այս զորքը, այս մարդիկ, այս հատկությունները Աստվածանից, որ ես կարողանամ հաղթեմ այդ թշնամուն։ Իմ զինվորությունը ես պետքա հաղթեմ, ես պետքա զինվորության թիվը ունենամ։ Լավ, տեսեք, արագ ասում եմ, ուժ, պաշտպանություն։ Պետք է իմ մեջ ունենամ ուժ ու պաշտպանություն։ Իմ ուժն էլ է Աստված, պաշտպանությունն էլ է Աստված։ Իմ մեջ պետք է ունենամ եղսուր, որը նշանակում Աստված վեմ է։ Ես պետք է ամեն իրավիճակի մեջ ասեմ Աստված վեմ է, ես չեմ պահող այս ժողովրդին, Աստված է վեմ, Աստված է հաղթողը, Աստված է ամեն ինչ, ամեն իրավիճակը Աստծո վրա պետք է դնեմ։ Աստված խաղաղություն է։ Երբ որ իմ վիճակը ընկնի այդ վեճաբանությունների մեջ, այդ շտամուն հաղթելու մեջ, Աստված խաղաղություն է, ես պետք է ասեմ, ու խաղաղությունս իմ գերադասեմ ամեն ինչից վեր։ Քանց թե անխաղաղությամբ իմ չգիտեմ ինչը գործ առաջ տանեմ։ Աստված խաղաղություն է, սա զինվորության զինվորներն են մեր մեջի, որը պետք է պատերազմենք չարի դեմ ու հաղթենք։ Ժողովուրդս հոժարակամ է, մենք պետք է հոժարվենք, մենք պետք է վստահենք Աստծուն։ Աստված չասենք Տեր Աստված ժամանակ չունեմ, չեմ կարա, դե այ մարդ թող ինքն էլ հոժարական պետք է անեմ ես, հոժար։ Ուղղակի մենք պետք է վստահենք Աստծուն, հոժարվենք Աստծու վստահելը։ Ունենա գոհություն մեր մեջ, ամեն իրավիճակի մեջ գոհացող պետք է լինենք։ Սա էլ է մեր զինվորը, մեր միջի ուժն է, որ հաղթելու է չարին։ Աստված կտա։ Երբ որ մենք մի բան ենք խնդրում կամ մի բանի պակաս ենք ունենում կամ մի բանի նեղության մեջ ենք լինում կամ մեկն ասում է որ դու հավատացյալ ես, այս ինչ վիճակի մեջ ես, դու քո մեջ մի հիասթափվի, վայ ճիշտ ասեմ, ինչ վիճակ է այս վիճակը։ Ոչ։ Դու ասա Աստված կտա։ Աստված կտա։ Սա էլ է մի հատ զորք քո մեջ, որ հաղթելու է այդ չարին, չար պատերազմողին։ Աստված վարձ կտա, հատուցում կանի։ Աստված լսող է, աղոթներ լսող է։ Աստված մոռացնում է քո արած մեղքերը։ Տեսեք, որ մեկն ասում է դու մեղավոր ես, ես ինչ բանն արեցի, մոռացել եմ ես այդ մեղքը չկա, Աստված մոռացել է ինձ։ Աստված ներել է խաչի վրա այդ մեղքը, ես առաջ եմ արդեն այդում։ Սա մեծ հաղթական զորագլուխ է իմ մեջ, մոռացնելը։ Դատող, ոչ թե ինչ որ գավազանով դատել կամ բերդ նստածել կամ դատել, այսինքն հասկանալ, իրավիճակը դատել, ըմբռնել։ Հիսուսն ասեց, մեկը 10 դահեկան էր պարկ, մեկը 500 դահեկան։ Երկուսին էլ Տերը ներեց, որը ավելի շատ շնորհակալ կլինի, ասին 500-ը, ում որ 500 դահեկան զիջեց։ Եվ Հիսուսն ասեց, դուք ճիշտ դատեցիք, դու ճիշտ դատեցիր, այսինքն ճիշտ հասկացա, ճիշտ ըմբռնեցիր։ Հասկանում եք, դատել է մեզ պետք, ճիշտ դատել է պետք։ Ոչ թե մեկի հռետոր խոսելը, ճարտար խոսալուց բան չեմ հասկանում ինչա խոսում, բայց քանի որ ճարտարա խոսում, ասում եմ, ուրեմն ինքը լավն է, ուրեմն ես շատ մարդիկ եմ տեսել այդ։ Այս եկեղեցին մեծ է, ուրեմն դե ճիշտ է, այդքան դե։ Այս եկեղեցի հովը գիտես, վայ ովա, գիտես ինչեր ունի, եւ այլ։ Այսպես չի, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Ճիշտ պետք է մենք դատենք։ Աստված օրհնի այդ հովին էլ, բայց ճիշտ դատելու մեջ է, որ պետք է մենք ճիշտ դատող լինենք։ Օգնող եղբայր, մենք պետք է օգնենք մեկս մյուսին, երանելի, մենք միշտ մեզ երանելի պետք է տեսնենք, բախտ, բարի ճակատագիր եւ այլ, այս բոլորը մեր զորքերն են, մեր զորագլուխներն են մեր մեջ, որ մենք սրանցով պետք է հաղթենք սատանային։ Այս թվարկումը մեր մեջ պետք է լինի, այս հաշվարկը։ Տեսեք, Ելդադը Մովդադը մարգարեություն էին անում Իսրայելում, բանակի մեջ եկան Մովսեսին խաբար տվեցին, Ելդադ նշանակում է Աստված բարեկամ է, Մովդադ նշանակում է սեր։ Այն ժամանակ մենակ Մովսեսն էր մարգարեություն անում, Մովսեսն էր Աստծո հետ շփվում։ Մենակ Մովսեսին էին լսում Իսրայելի ժողովուրդը։ Բայց երբ որ Ելդադն ու Մովդադը եկան մարգարեություն էին անում, եկավ Հեսունավեն ասեց, «Էթանք սպանենք, էթանք հանենք, արգելենք, էթանք չթողենք»։ Մովսեսն ասեց, «Չէ»։ Սերը, տեսեք, Մովդադ նշանակում է սեր, Ելդադ նշանակում է Աստված բարեկամ է։ Եթե ես տեսնում եմ, որ Աստված բարեկամ է, հասկացեք սիրելի քուրեր եւ եղբայրեր, եթե Աստված ինձ անտրե, իրան էլ է, ինքն էլ է ասու որդին, սենց ասած, Աստված իրան էլ անտրե, ինքը ինձի սիրում է հավասար,
Այն մյուսը երկրորդը սեր ունի իր մեջ, սիրում է բոլորին, ինքը կարա մարգարեանա։ Ինքը կարա մարգարեանա ու ես չեմ կա ուզում հովիվ լնեմ, ուզում անեմ, ես չեմ կարա արգելեմ իրանց։ Մոսեսն ասեց թողեք Երանի բոլորը տենց սերելնեիք, ասու բարեկամելնեիք ու բոլորդ էլ մարգարեանայիք։ Տեսեք, պետք է մենք մեր պատերազմի դաշտում անապատում մեր մեջ, մենք պետք է հաշվարկ անենք, թվարկենք, որտես նման մարդիկ կլինեն, մենք չդատենք, չբամփասենք, հələ տես հովիվնենի է ինի ինչեր անեմ եւ այլ ոչ։ Մենք երկրի վրա հովիվա մեկը մի քանի հոգու Աստված վստահել է այդ մի քանի հոգուն, բայց ասու առաջին բոլորը էլ հավասար են սիրելիներ, հովիվ չկա ասու առաջին, հովիվը Քրիստոսն է, հովիվը մեկն է։ Էս էլ է մի հատ զենք մեր մեջ զորագլուխ, որը պետքա մեզի հաղթել տա չարին։ Ահարոնն ու Մարիամը Մովսեսի դեմ հակառակվեցան, ասելով, որ Աստված մեր հետ էլ է խոսում։ Ես միացնեմ նաև Կորխին, Դաթանին եւ Աբիրոնին։ Սրանք էլ մի որոշ ժամանակ հետո իհարկե, բայց իրանք էլ բունդ արեցին, սենց ասած, թե Մոսես մենակ դու ես, ինչա քո հետ է մենակ Աստված խոսում, մեր հետ էլ է խոսում։ Այս միտքը շատ կարևոր է սիրելիներ, շատ պետք է որ մենք իմանանք ու հասկանանք, որ հանգարց ապստամբներ չլինենք։ Ում դեն ոնց, տեսեք, մեր մեջ, մեր իրական կյանքի մեջ։ Ահարոնն ու Մարիամը։ Ահարոնը Մովսեսի աղբերն էր, Մարիամն էլ քուրն էր։ Ահարոն նշանակում է լուսավորված, Մարիամ նշանակում է դառնություն։ Երկուսն էլ հոյակապ անուններ ունեն ասու առաջին, երկուսն էլ ընտրված մարդիկ էին։ Լուսավորված, ապաշխարած Ահարոնն էր, դառնացած այս աշխարհից էլ Մարիամն էր։ Բայց իմաստության դեմ այս երկուսը խոսացին։ Մենակ իմաստու հետո ինչ որ դու իմաստություն ունես, Աստված մեր հետ չի խոսում, եւ Աստված բարկացավ բոլորության խփեց երկուսին էլ։ Այո, Աստված իմաստունի հետ է խոսում մենակ։ Դրա համար ամբողջ Աստվածաշունչը մեզ հրավիրում է իմաստության։ Ամբողջ Աստվածաշունչն ասում է սովորեք իմաստություն, իմացեք, այսքանը որ ես կարդացի, իմաստություն ասա, որ ես պետք է ունենամ գոհության սիրտ, որ գոհանամ այս իրավիճակի մեջ։ Եթե այս իմաստությունը ես չունենամ, մարդիկ կան ընդունում են, ասում են, հա, գոհությունը լավ բան է, այ մարդը ինչ գիտություն, ինչ իմաստություն հպարտացնում է այդ։ Սա տգետ մարդու հասկացողություն է։ Իմաստությունը Աստծու հետ դեմ առ դեմ խոսում է, հարաբերվում է։ Ուրիշ ոչ ոք։ Թե դու լնես Մարիամը, թե դու լնես Ահարոնը, եթե իմաստություն չունենես դու, իմաստություն չունես քո մեջ, դու չես կարող հարաբերվես Աստծու հետ, չես կարող շփվես։ Չես կարող խոսաս, ասուց առնես պատվիրան, ասու պատվիրանը եւ այլ։ Դրա համար սիրելի քուրիզ եւ եղբայրս գլուխն ամեն բանի իմաստություն է։ Դրա համար Մովսեսը քանի որ իմաստունն էր, ջրից ծնվածն էր, իմաստությունից ծնված մարդն էր, ինքն էր առաջնորդում, ինքն էր Աստվածանից պատվիրաններ ստանում, ասում ժողովրդին։ Մեր բոլորիս մեջ պետք է լինի իմաստություն, որը գլուխը պետք է լինի մեր, որ իմաստությունով մենք շարժվենք։ Իսկ եթե իմաստությունը պակասես մեր մեջ, տգիտությունը կլինի։ Ու այն մի հատ այն իմաստության դեմել բունտ կանեմ, կասեմ, ինչ Աստված մեր հետ չի խոսում, մենակ քո հետ է խոսում ու պատիժ կգա իմ վրա։ Նույնը Կորխը, Դաթանը եւ Աբիրոնը։ Կորխ նշանակում է ճաղատություն, Դաթան նշանակում է արարողություններ, Աբիրոն հայր բարձրացման, հայր, որը նենգությամբ կբարձրանա, եւ օնն էլ արևա նշանակը։ Եվ սրանք այս 4-ը մարդիկ իրանց տոհմերով նորից Մովսեսի դեմ հակառակվան։ Ինչա Աստված մենակ քո հետ է, մենք էլ ենք իր ժողովուրդը մեր հետ էլ է։ Խոսում Աստված մեր հետ էլ է գործում, մենակ քո հետ չի։ Եվ Աստված իրանց երկիրը պատռեց, ով կարդացել է կհասկանա եւ ողջ իշան դժողքը կործանեց իրանց, պատժեց իրանց։ Եվ դրանից հետո անմիջապես Աստված ասեց 12 ցեղերից ամեն մեկից մի հատ գավազան բերեք, ամեն գավազանի վրա այդ ցեղերի անունը գրեք, Ահարոնի անունը գրեք Հեվտացիների գավազանի վրա, եւ դրես գավազանը, մյուս օրն եկան բացեցին, տեսան Ահարոնի գավազանը ծաղկել է։ Ու ծաղկեց, հասունացավ այնքան, մինչև պտուղ տվեց։ Եվ բոլորը վախեցան։ Հասկացան, որ Ահարոնի գավազանն է մենակ որ ծաղկում է, մենակ որ պտուղ է տալի։ Սա ինչ խորհրդապատկեր է, ինչ է նշանակում։ Ահարոն նշանակում է լուսավորված, սիրելի քուրեր եւ եղբայրներ։ Լուսավորված, իր շնորհքով, իր գործերով, իր ամեն ինչով, հեզությունով, խոնարհությունով լուսավորված անձնավորություն։ Եթե ես լուսավորված եմ մեկի հանդեպ, այս վերջերս զրույց էինք ունենում, խոսում էինք
Zoom-ով sense ասած պաշտամունք էինք անում աշխարհի տարբեր ծերերից մարդկանց հետ եւ մի եղբոր հետ ես մի քիչ ազատ պարզ խոսացի այսինքն այդ իրավիճակի մեջ կոպիտ խոսացի կոպիտ ու ես զգացի չնեղանա ինքը բայց չէ վստահեցի այնքան մոտիկ էի ես իր հետ որ վստահեցի որ ինքը չի նեղանա ինձանից մի իրավիճակ եղավ իրան սաստեցի ասի լուր մնա չի կարելի սուս մնա ժամանակը ոնց որ բանալ նմելի ասենք մեկը մյուսին ճիշտ հասկանալու պահով եւ դրանից հետո մի քանի անգամ իր հետ հեռախոսով նորից շփվեցի ու տեսա ինքը չի հիշեցել այդ մասին ինքը չէր վիրավորվել չէր նեղացել ինչի համար իմ գավազանը ծաղկեց որտեվ ես դուսավորված էի իր հանդեպ մենք իրար հետ այնքան զուլված այնքան սիրով էինք որ իմ այդ կոպիտ ասացածը իր վրա չի ազդել Եթե ես այդ նույն կոպիտ բառը ասեի մի հատ մեկ ուրիշ եղբոր, հաստատ համոզված եմ, որ ինքը կվիրավորվեր ինձանից։ Դեմար լուսավորվածի գավազանը հանդիմանությունը ծաղկմա, պտուղա տալի։ Եսի մի հատ իմաստության ձև է, որ մենք պետքա բոլորս ունենանք այդ հասկացողությունը մեր մեջ, որ եթե մեկը ինձ ինչքան էլ կոպիտ ասեմ, բայց դեն մեր սրտին բան չկա։ Օգուտի համար ասեմ, սիրով ասեմ, չես նեղանում արդեն։ Կամ դու մեկի համար որ նվիրված ես չես նեղանում ասում ես սա էլ է կարևոր հասկացողության ձև սիրելի քուրիս եւ եղբայրս կան մարդիկ որ ասում են հələ տես ինձի նամյոկ արել բայց այդ մարդը ինքը հատ էլ ինձի նամյոկ չի արել իր խոսքն ասում էր այդ մեր առաջ Աստվածաշունչը երբ որ կարդում ես անպայման կգա մի պահ մի տեղ մի բան որ կարդաս որ ինձի կվերաբերվի որ ես այլ եմ էտի սխալ ասենք օրինակի համար դրա համար սիրելի քուրիս եւ եղբայրս եթե ինքդ լուսավորված է ծաղկում անտունելի առնում ես գավազանը ու պտուղա տալի։ Իսկ պտուղը որն է համբերություն, սիրո շարունակություն, սիրո աճ։ Նորից նույն բանն է։ Տեսեք, եւ վերջում ուզում եմ սրանով ավարտեմ, սիրելիներ, զոհը անառատ պետքա ըլնի։ Շատ պատվիրաններ կա, ես բոլորի մասին չեմ կարող խոսամ, ժամանակը չի երիքի։ Զոհը պետքա անառատ լինի, Աստվածա պատվիրը։ Եթե ես այսօր զոհաբերություն եմ անում, տեսեք, Թվոս գրքի մեջ ասում է որ գառը, երինջը եւ այլ ականջատ չլինի, կոտրված չլինի եւ այլ անառատ լինի։ Եթե զոհ ես անում, դու ասուն ես զոհ անում։ Այդ զոհը պետք է անառատ լինի։ Սա ինչ է նշանակում։ Երբ որ ես եղբորս ենթադրենք սովածը հաց եմ տալի։ Կամ մի փոքր գումար եմ տալի, որ ինքը հաց առնի ուտի, օրինակի համար։ Այդ տվածս իմ հացը պետքա անառատ լինի, առատ չունենա, այսինքն ես պետքա սրտով տամ, եթե ես տամ այդ հաց ու եթամ ասեմ այն մարդ բանա, այս մարդուն այսքան փող տվի, այն մարդը սենց արեց, չի, թո աշխատի ապրի էլի բան, ես իմ արած զոհը, այդ զոհաբերությունը հացը որ տվեցի այդ եղբորս, արատեցի, արատավորեցի, Աստված ասում անպատիժ չի մնա այդ նման մարդը, եթե տալիս ես անառատ դու, Այսինքն սիրով դուր, պարզ դուր, ուղիղ դուր, տալիս ես դուր, ավելի լավ չտաս, քան թե 10, բայց արատավորը տաս։ Եթե պատկերացրեք, եթե ուղակի հասկանանք, եթե գառին զոհաբերում ենք, դե լավ ասենք թե ոտը ջարդված է կամ աշնել կույր է այդ գառի։ Մեկը վառելու ենք լրիվ էթա ինչ կապ ունի ոտը որ ջարդված է։ Սա հոգևոր է, ոչ թե մարմնավոր։ Դրա համար հենց էս է իմաստը, որ ինչ որ անում ես մեկին լավություն ես անում, դուր անառատ արա էդի։ Եթե մեկը եղբայրը գալի ասում է կներես ինձ էլի երեք ես որ ես բանն արեցի ինձի ներա եկեղեցու մեջ դու ասում ես լավ ներում եմ հա ներում եմ ախպեր ջան բայց չես ներում սրտիդ մեջ հենց մեկը մի ուրիշին նորից ասում ես նորից հիշում ես այդ իրավիճակը դու արատավորեցիր արդեն այդ քո զոհը այդ քո խոնարհությունը քո ներել արատավորեցիր սա կարևոր է որովհետև սա միշտ պատահում է եւ հանդիպում է ամեն մի հավատացյալի Երևակայի ամեն օր այս իրավիճակների մեջ անգնում ամեն մի հավատացյալ պետք է մենք հասկանանք որ չարատավորենք ու մեկ էլ արատավորելուց հետո տեսնում ենք մի ինչ որ փորձանք եկավ մի ինչ որ սխալ բան եկավ անկախ ինձանից բարկություն է գալի ին վրան թե ընտանիքից մեջ թե որտեղուց թե խիա գալի էտի չգիտեմ բայց հասկացեք որ արատավոր զոհդ որ արատավորեցիր դու ասու բարկությունն եկավ քո վրա այդտեղից է ծնվում այդ բարկությունը կամ անհաջողությունը կամ մնացած բաները Սա էլ է իմանալ պետք որովհետև եթե ես խաղաղ լինեմ հաղթելու եմ իմ ճանապարհին թշնամուն Իսկ եթե արատավորեցի իմ թշնամու առաջ ես պարտվելու եմ անպայման պարտվելու եմ իմ թշնամու առաջին
Սրանք թվարկման մեջ է մտնում թվոց գրքի մեջ սիրելի քուրեր եւ եղբայրներ եւ հացը ասում որ տալիս ես յուղով լինի, աղով լինի, յուղը հենց քո խոսքը, հացը ասու խոսքն է։ Երբ որ մատակարարում ես տալիս ես, խոսում ես դիմացինին, յուղով լինի, աղով լինի, համով լինի։ Ոչ թե դու իմանաս այս մարդը ինչ որ մի հատ թերություն ունի ու խոսաս այդ թերությունը իսկ կբնես եղել է իմ մոտ։ Նորը հավատ ժամանակ ես գիտեի մեկի սխալը անում թաթ, հլմի քարոզեի անում, իրան չէի նայում, բայց իրան էի ասում լրիվ։ Հասկանում եք սիրելի քուրեր եւ եղբայրներ, եւ էդի տևեց իմ մոտ ահագին անապատային վիճակ, մինչեւ Տերը հասկացեց ինձի ու մոտեցեց նոր անապատից դուրս եկա, նոր դեպի Քրիստոսի խաչին եկա։ Սա էլ է ճանապարհ, որը պետք է ամեն մի հավատացյալ անցնի։ Լավ, այսքանով ավարտենք այս թվոց գլուխը, թվոց գիրքը, հասկանալով, որ պետք է մենք թվարկենք մեր եղած հարստությունը, որը Աստծո խոսքն է։ Չանարգենք երբեք Աստծո խոսքին։ Երբեք գիտությանը չանարգենք։ Գիտությունը հպարտացնում է, այո, գիտությունը հպարտացնում է, եթե լոկ գիտություն է, բայց եթե ես գիտություն չունենամ, իմաստությանը չեմ կարող գամ։ Իսկ իմաստությունը Հիսուսն է, Քրիստոսն է։ Ես պետք է գիտենամ, հետո որ գամ իմաստությանը։ Ես պետք է գիտենամ, որ գողությունը վատ բան է, որ չգողանամ։ Եթե չեմ գողանում, ուրեմն իմաստուն մարդ եմ ես։ Իսկ ինչի համար չեմ գողանում, որովհետև գիտեմ, գիտությունս ինձի բերեց չգողանալուն, որը հենց իմաստությունն է, որը սրբությունն է։ Գիտությունն է տանում իմաստությանը եւ սրբությանը։ Եվ ամբողջ Աստվածաշունչը գիտությունը, որի հայտնությունը իմաստությունն է, Հիսուս Քրիստոսն է, որը եւ կյանքն է։ Այսքան ամենքի շինության համար սիրելի քուրից եւ եղբայրս եղեք օրհնված Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։